Azərbaycanı Puxalinə və İslamaqan Petrusyon Xambavurmanı. Azərbaycanı verşinəkanapəs amləqrumi irdir ki, vorpəs anhandur joğakanության yev aylatlətüsyan hamaşqarayın kendron. Haydarəl e artakin gortzəri naxarությունը. Aradarnalov, Aliyevi haqamartkayın hertakan qağapari. Bakvum, razmakan avari tüsadırman puraki batmanı. Որտեղ ոչ միայն ռազմավարն է ցուցադրվում, այլ նաև հայ զինվորների ֆիգուրներ անարժանապատիվ ցուցադրությամբ։ Ալիևի վանդալ և վայրակ նկարագրին էությանը դրա մոտիվներին անդրադարձել եմ և ցավոք սրտի թերևս կլինեն առիթներ։ Այդ իմաստով Հայաստանի արտգործ նախարարությունը թերևս իրապես դիպուկ է։ Այն, ինչ անում է Ալիևը մի քանի տարի առաջ Սիրիայում անում էր իսլամական պետություն կոչված ահաբեկչական խմբավորումը, իր վերահսկողության տակ եղած տարածքներում։ Այժմ Ադրբեջան պետությունը ըստ էության փոխարինել է իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը։ Ալիևի գործողությունները լիովին տեղավորվում են համաշխարհային ահաբեկության նկարագրի շրջանակում։ Եվ հետևաբար պետք է արժանանան համարժեք վերաբերմունքի։ Մյուս կողմից այստեղ էլ պետք չէ գալ անակնկալի և հարկ է արձանագրել, որ համաշխարհային քաղաքականությունը հիմնված է բազմաշերտ շահերի և հետարքրությունների և իրական գնահատականների պրագմատիկ հաշվարկների վրա։ Այդպես են վերաբերվում նաև պետությունների քաղաքականությանը և ըստ այդմ խոսում լրում այդ մասին կամ պայքարում դրա դեմ։ Ադրբեջանի դեմ ներկայումս չկա պայքար, ինչի պատճառները մի քանիսն են։ Նավթը ու գազը դրան շարքում են որպես էներգակիրներ, որոնց համար համաշխարհային պայքարը բոլորովին ավարտված չէ, այլ թերևս մտել է նոր փուլ։ Սակայն այստեղ իհարկե միայն նավթի ու գազի խնդիր չէ, այլ գործ ունենք նաև կարևոր իրողությունների հետ։ Մասնավորապես Ադրբեջանը չի դիտարկվում իբրև առանձին սուբյեկտ, այն դիտարկվում է այժմ թուրքական քաղաքականության համատեքստում միաժամանակ Կովկասում Ռուսաստանի Դաշնության դերի, արևմուտք Ռուսաստանի Դաշնության դիմակայության, նաև իրական խնդրի ԱՄՆ Չինաստան աճող դիմակայության։ Այդ իմաստով մեր կարևոր անելիքը անշուշտ պետք է լինի հնարավոր բոլոր հարթակներում բարձրաձայնել Ալիևի նկարագրի և էության վանդալ ու վայրակ քաղաքականության էությունը, ներկայացնել այն ակնկալել վերաբերմունք, արձագանք։ Մյուս կողմից, սակայն միջազգային քաղաքականության պրագմատիկ էությունը հասկանալը անհրաժեշտ է այն պարզ գիտակցման համար, որ աշխարհը չունի Ալիևի մասին մեր տեղեկությունների կարիքը։ Աշխարհը թերևս մեզանից ավելի լավ է տեսնում, թե ինչով է զբաղված Ալիևը և ով է նա։ Մենք ունենք աշխարհին ինքներս ներկայանալու խնդիր, մեր ով լինելի հարցում միջազգային կարծիք ձևավորելու խնդիր, մեր սուբյեկտությունը միջազգային հանրությանը ներկայացնելու որպես վստահելի, կանխատեսելի և հուսալի գործընկեր ներկայանալու կարիք։ Ընդ որում, դա ունենք թե քաղաքական ղեկավարության, թե քաղաքական ընդդիմության մակարդակով։ Այդեղ է, որ արդյունավետությունը ու հաջողությունը բերելու են հաջողության նաև Ադրբեջանի և նրա հովանավոր Թուրքիայի հետ քաղաքական դիմակայությունում, դրանց ներկացնելու դիվանագիտական աշխատանքում։ Ամբողջ հարցը այն է, որ մենք քաղաքակրթական նկարագրով հիմնավորապես տարբերվելով Ալիևյան Ադրբեջանից, այդուհանդերձ դիտվում ենք Պուտինյան Ռուսաստանին կից։ Իսկ Պուտինյան Ռուսաստան, այսպես ասած բրենդը կամ տրենդը, համաշխարհային մասշտաբով առավել մերժելի է, ուշադրության առավել արժանի։ Մենք պետք է գիտակցենք, որ Ադրբեջանը, Ալիևը մեր խնդիրներն են, ոչ թե աշխարհի։ Աշխարհի խնդիրը Պուտինյան Ռուսաստանն է, հետևաբար նաև դրա արբանյակային գոտին, որում ցավոք սրտի նաև Հայաստանն է։ Այստեղ է, որ հայկական քաղաքականությունը իշխանական թե ընդդիմադիր պետք է ապահովի բեկում և Հայաստանը նախ դուրս բերի Ռուսաստանի արբանյակի կարգավիճակից, թե Ռուսաստանի Դաշնության, թե այլ ուժային կենտրոնների հետ հարաբերությունում դիրքավորվելով որպես գործընկեր։ Այստեղ փոփոխություն է, որ Ադրբեջանի հանդեպ միջազգային հանրության վերաբերմունքի փոփոխության բանալին է։ Օգնեցինք հաղթել Բաքվին, դուք էլ մեզ հասկացեք Ռիմի հարցում, Մոսկվայից Անկարային։
Մոսկվան հույս ունի, որ Անկարան կլսի Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի կոչը վերլուծել Կիևի ռազմատենչ հայտարարությունները եւ չլսել Ուկրաինական իշխանությունների ռազմատենչ տրամադրությունները։ Հայտարարել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռուսաստանը Թուրքիայի ղեկավարության հետ շփման ընթացքում կոչ է անում զերծ մնալ Կիևի ռևանշիստական նկարտումները խթանող քայլերից։ Թուրքիայի Հանրապետության ղեկավարության հետ շփումների ընթացքում մենք պարբերաբար կարծիքներ ենք փոխանակում միջազգային եւ տարածաշրջանային օրակարգի բոլոր, նույնիսկ շատ նուրբ հարցերի շուրջ։ Մենք միշտ շեշտում ենք այդ թվում ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում քայլերից խուսափելու անհրաժեշտությունը, որոնք կարող են իրավիճակի վատ տարածում առաջացնել Դոնբասում։ Մենք մտադիր ենք շարունակել շահագրգիռ մասնագիտական երկխոսություն օտար երկրյա գործընկերների հետ, խրախուսելով նրանց ոչ թե խթանել ռևանշիստական տրամադրությունները Կիևում, այլ առկա բոլոր քաղաքական և դիվանագիտական միջոցներով նպաստել Ուկրաինայի շուրջ իրավիճակի կայունացմանը և բարելավմանը, ասել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը։ Ի պատասխան Մոսկվայի կոչերի Անկարան հայտարարել է, որ Ուկրաինային սպառազինության, այդ թվում Բայրակտարների մատակարարումը բիզնես է, և Ռուսաստանն էլ կարող է գնել դրանք։ Նման կերպ ռուսները արձագանքում էին Հայաստանի կոչերին՝ չզինել Բաքվին։ Ընդ որում Մոսկվան Բաքվին սպառազինություն էր մատակարարում ոչ միայն բիզնես, այլև քաղաքական նպատակներով, մատակարելով նաև պատերազմի իրավունքը և հայերին զսպելու երաշխիքները։ Հայերը դրանում համոզվեցին 2020-ի պատերազմին։ Իր հերթին ռուս և ուկրաինացի փորձագետները նշում են, որ Կիևի ռևանշիզմը և Թուրքիայի ակտիվությունը Ուկրաինայում շատ կոնկրետ քաղաքական և ռազմական հիմքեր ունի։ Դա Արցախում Հայաստանի դեմ պատերազմն է և Ռուսաստանի դերը ու մասնակցությունը։ Նշվում է, որ դա մի կողմից ռուսական ռազմական մեքենայի պարտությունն էր, մյուս կողմից առանձնահատուկ շեշտվում է իր դաշնակից Հայաստանին հանձնելու, պայմանագրային պարտավորությունները չկատարելու և նրա պարտությունը կազմակերպելու Կրեմլի քաղաքականությունը։ Անկարայում լավ գիտեն Կրեմլի քաղաքական բարդությունները ու մոտիվացիան, և Կիևին սպառազինության ու Արցախում ռազմական փորձի հետ միասին փոխանցում են նաև այդ իմաստությունը։ Ղրիմի դիմաց Հայաստանը հանձնելու ռուսական հնարավոր փորձերը խնդրահարույց են։ Նույնիսկ Հայաստանում ռուսը հպատակ այսպես կոչված քաղաքական դասի ու զելմների առկայությամբ, որոնք ամաչում են ռևանշիզմ բառից, հայկական իրավունքների ու պահանջների համատեքստում։ Կրեմլը կրկին հույս է հայտնել, որ Թուրքիան կհասկանա Ղրիմի հարցում Ռուսաստանի դիրքորոշումը։ Թուրքիան իրականում լավ է հասկացել, հատկապես Հայաստանի դեմ Ռուսաստանի հետ Արցախում համատեղ իրականացված բարդ օպերացիայից հետո։ Հայկական հնամենի Ղրիմի համար բարդ օպերացիաներ են սպասվում։